Նրան տապանում հյուրընկալել եմ քաղաքագիտության դոկտոր հրապարակախոս Արկադի Վարդանյանին։ Պարոն Վարդանյան, ՀԱՊԿ վեհաժողովից ենք սկսելու, որը կայացավ երեկ Երևանում։ Ընդդիմադիրները չերքեցին մամուլում շրջանառվող այն լուրը, որ Հայաստան և պատիվ ունեմ Դաշինքի ներկայացուցիչները նամակ էին ուղարկել Ռուսաստանի Դաշնության Պետդումայի նախագահին, խնդրելով առանձին հանդիպում, քանի որ համարել էին, որ այդ նիստի ընթացքում իրենք չունեն խոսքի և ելույթի իրավունք, հետևաբար պետք չէ մասնակցել այդ նիստին, նաև նիստին մասնակցող գործող իշխանությունները ներկայացնող մարդիկ չեն ներկայացնում Հայաստանի Հանրապետության շահերը։ Եվ հայտնի դարձավ, որ Վոլոդինը նիստից հետո անմիջապես հետո մեկնել է և չի հանդիպել ընդդիմադիրների հետ։ Այսինքն այս խնդրանքը կամ այս նամակը անարձագանք է ստեղության մնացել, ինչ հետևություններ անել։ Դե այդպես էլ պետք է լիներ, որովհետև մենք գործ ունենք երկու ավտորիտար երկրների հարաբերությունների հետ։ Իհարկե հայաստանյան քաղաքական մեծամասնությունը, ղեկավարությունը փոքրինչ ավելի պակաս ավտորիտար է, քան Ռուսաստանի Պուտինյանը, բայց և այնպես մեր երկրում, ինչպես տեսնում ենք, չնայած բազում անպագորգոր խոստումների, ոչ մի ժողովրդավարական առաջխաղացում տեղի չի ունենում, ոչ մի խոսքի ազատություն, մարդու իրավունքների պաշտպանություն տեղի չի ունենում, և բնական է, որ ռուսաստանյան պաշտոնյաները չեն արձագանքում այսպես կոչված ընդդիմության, ես դա ճակերտներով եմ ասում, քանի որ ընդդիմությունը ոչինչով իմ կարծիքով չի տարբերվում իշխանությունից, և ինչու, որովհետև նույնքան Ռուսաստանը մեծ է, իսկ սա նշանակում է, որ նույն ճամբարի տարբեր թևեր միմյանց դեմ պայքարում են ընդամենը ադմինիստրատիվ, այսպես ղեկավարությունը Հայաստանի ստանձնելու համար։ Հայաստանը ընդամենը Ռուսաստանի գաղութն է, ես դա միշտ էլ շեշտում եմ։ Իսկ ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ին, ՀԱՊԿ կոչվողին, ապա ես այդ աբրևիատուրան ընկալում եմ որպես Ռուսաստան, ինչ ՀԱՊԿ, ՀԱՊԿ-ը գոյություն չունի։ ՀԱՊԿ-ում ոչ մի, այսպես, անդամ երկիր ոչ խոսքի իրավունք ունի, ոչ մտքի իրավունք ունի, ոչ ինչ-որ կարող է թելադրել իր կամքը կամ իր ցանկությունները, դա բացառվում է։ Այնտեղ Ռուսաստանն է տերն ու տիրականը, և ինչպես որոշում է, այնպես էլ ՀԱՊԿ-ը շարժվում է։ Միակ բանը, որ հակառակվեց մի քիչ ՀԱՊԿ-ը, դա այն էր, որ ՀԱՊԿ-ի բոլոր անդամները, փաստացի, հրաժարվեցին Ռուսաստանի հետ միասին մասնակցել այդ Ուկրաինայում տեղի ունեցող այդ ագրեսիվ հանցավոր պատերազմում։ Դե սա արդեն գիտեք ինչ էր, սա արդեն այն կարմիր գիծն էր, որը ոչ Ղազախստանը, ոչ Հայաստանը, ոչ նույնիսկ Բելարուսը, որի հանցագործ իշխանազավթ ղեկավարը նույնպես մինչ օրս հրաժարվում է ենթարկվել այդ ՀԱՊԿ կոչեցյալի հրահանգներին, չեն ցանկանում այդ կարմիր գիծը անցնել, որովհետև շատ լավ հասկանում են, որ իրենց համար դա կլինի մահացու, ուղղակի մահացու։ Վերադառնալով իմ հարցին, մենք կարող ենք ենթադրել, որ Ռուսաստանը նախընտրում է այնուամենայնիվ աշխատել գործող իշխանությունների հետ, և ընդդիմությունը չունի այն աջակցությունը, որը փորձ է արվում այդպիսի պատկեր ստեղծել։ Գիտեք ինչ, Ռուսաստանը իհարկե պաշտոնապես իհարկե նախընտրում է համագործակցել այսօրվա իշխանությունների հետ, բայց ոչ պաշտոնապես, ես չեմ կասկածում ոչ մի վարկյան, նաև այսպես կուլիսային բանակցություններ է վարում այսպես կոչված ընդդիմության հետ, որովհետև այդ այսպես կոչված ընդդիմությունը լիովին իրենից ներկայացնում է Ռուսաստանի հավաքագրյալ այսպես ագենտների մի խմբակ, և ուրիշ ոչինչ, և ուրիշ ոչինչ, այսինքն շատ զավեշտալի է, չէ՞ սա։ Սա նույնիսկ ես չգիտեմ, զավեշտը գուցե այն բառը չի, որ կարելի բնութագրել այս իրավիճակը, բայց եվ այնպես դա ինչ-որ աննախադեպ մի այսպես
իրավիճակ է ստեղծվել մեզ համար, եւ այդ ամենը գիտեք ինչի հետևանքն է, որ մենք ի տարբերություն մեր Բալթյան երկրների, ի տարբերություն Մոլդովայի, Ուկրաինայի եւ Վրաստանի, ուրեմն համառորեն շարունակում ենք մնալ ռուսաստանյան ազդեցության տակ։ Մեզ թվում է, որ մեր բոլոր հարցերը, մեր բոլոր ցավերը, պրոբլեմները կարող է լուծել եւ բուժել միայն ու միայն Ռուսաստանը, առանց հասկանալու, որ ես բազմից եմ դա ասել, որ մեր համար մեկ թշնամին, ինչպես եղել է, այնպես էլ կա եւ կմնա Ռուսաստանը, այնքան ժամանակ, մինչեւ Ռուսաստանում իշխանությունը չփոխվի։ Այդ գիտեք ինչ, կայսրամոլ, այդ կայսրապաշտ քաղաքականությունը, գաղափարախոսությունը չփոխվի։ Իսկ այն արտաքին շփումները, որոնք ամենաբարձր մակարդակով Հայաստանի ղեկավարությունը ունենում է, դրանք չեն վկայում արդյոք այն մասին, որ Հայաստան արտաքին քաղաքականության հարցում փորձում է այնուամենայնիվ հավասարակշռություն մտցնել։ Չէ, դա գիտեք ինչ, դրանք անիմաստ ինքնանպատակ այցելու հանդիպումներ են, ինչպես բնթագրել, եթե դուք թերահավատ եք այդ ամենի հանդեպ։ Շատ այսպես մանկական խաղ է հիշեցնում, որովհետև արևմուտքին սիրաշահելը, եթե այսպես ժողովրդական լեզվով ասենք, սիլիբիլիանելը, ցույց տալու համար, թե իբրև տեսեք, մենք նաև արևմտամետ ինչ-որ կողմնորոշումներ ունենք, որոշ իմաստով եւ այլն, սա ուղղակի փորձ է արևմուտքին ցույց տալ, որ հա, ճիշտ է, մենք Ռուսաստանի գաղութն ենք, բայց եւ այնպես մենք ժողովրդավար ենք, մենք նաև ունենք արևմտամետ ինչ-որ մտքեր, տեսնում ենք հեռանկարներ եւ այլն, բայց արևմուտքը, ես կարծում եմ, շատ լավ դա հասկանում է, տեսնում է։ Գիտեք ինչ, 2018 թվականին, երբ մեզանում տեղի ունեցավ այդ Թավշյա հեղափոխությունը, եթե հիշում եք, Երևան այցելեցին երկու շատ նշանավոր ազդեցիկ Միացյալ Նահանգների գործիչներ, պաշտոնյաներ, Ռուդոլֆ Ջուլիանին եւ Ջոն Բոլտոնը։ Նրանք պատահական չեկան այստեղ, նրանք եկան, ներկայացրեցին իրենց առաջարկությունները, որոնք վերաբերում էին աջակցությանը եւ ֆինանսական եւ ռազմական եւ ընդհանուր տնտեսական եւ այլն, բայց երկուսն էլ մերժվեցին, երկուսին էլ շատ չոր պատասխան տրվեց պարոն Փաշինյանի կողմից, այն իմաստով, որ ոչ, մենք շատ իհարկե շնորհակալ ենք ձեր այդ առաջարկությունների համար, բայց եւ այնպես մենք մնում ենք Ռուսաստանի ուրեմն դաշնակիցը, եւ մեր բոլոր հարցերը մենք լուծելու ենք, կարգավորելու ենք Ռուսաստանի հետ։ Դե իմի ինչ արդյունք ունեցանք, ես կարծում եմ բոլորը շատ լավ գիտեք, բոլորը շատ լավ գիտեք, եւ մեր այն հայրենակիցները, որոնք պարբերաբար հոխորտում են, թե բա դուք ինչի եք տենց արևմտամետ մտքեր եք արտահայտում, բա 44-օրյա պատերազմի ժամանակ արևմուտքը ուր էր, ինչու մեզ ձեռք չմեկնես, ինչու մեզ չօգնես եւ այլն, ես զարմանում եմ, որ նման անտրամաբանական հարցեր են հնչում, բա ինչու պիտի օգներ, երբ որ դուք մեկնած ձեռքը հրաժարվեցիք սեղմել եւ հրաժարվեցիք օգնությունից, ո՞ զորով չի օգնելու։ Օգնությունից հրաժարվելը, բայց արդյոք արդարացնում է չդատապարտելը մյուս կողմի ռազմական եւ սահմռկեցուցիչ գործողությունները։ Այդ դուք ասում եք, ինչպես կարելի է չդատապարտել, դատապարտել անպայման պետք է, եւ ոչ միայն դատապարտել, այլ նաեւ միջազգային ատյանների սեղանին դնել այն ծանրակշիռ փաստաթղթերը, որոնք այդ դատապարտելը կհիմնավորեն։ Բայց մենք տեսնում ենք, որ այսօրվա իշխանությունը ոչ միայն չի դատապարտում, այլ ընդհակառակը իրեն պահում է այնպես, կարծես թե ոչ թե մենք ունենք ինչ-որ ժողովրդավարական երկրի, ուրեմն պարլամենտ, այլ մեր պարլամենտը ավելի շատ նմանեցնում է ադրբեջանական մեջլիսը։ Ես լուրջ եմ ասում, առանց չափազանցման, որովհետև արդեն գրեթե պաշտոնապես, ուրեմն չի թույլատրվում արտասանել հայոց ցեղասպանություն բարեկապությունը, չի թույլատրվում
ինչպես որ քիչ առաջ մենք խոսում ենք Մակրոնից, չէ՞, որ ասում է, եկեք Պուտինի դեմքը պաշտպանենք, չթողնենք, որ նա շատ բան անեն, նույնն էլ հիմա փաստացի գործող իշխանությունն է անում, ասելով, որ դե Ալիևի դեմքին ցեղ մի շպրտեք, մի քննադատեք, մենք պետք է դառնանք եղբայրական ժողովուրդներ, մենք պետք է համերաշխ ապրենք, այն դեպքում, երբ արդեն հանցագործը, մարդասպանը, զավթիչը մտել է մեր տուն, մեր տանն է արդեն ինքը, մեր տարածքում է, հասկանում եք, էլ ես չգիտեմ, ով պետք է դատապարտի, ով պետք է դատապարտի։ Մեր տարածքում է, որին հնարավոր չէ, մենք չունենք այն ռազմական ներուժը, որով դուրս կհանենք։ Հետևաբար մենք պետք է բանակցենք։ Իսկ ինչու չունենք։ Իսկ ինչու չունենք։ Չունենք այն պատճառով, մեկ տարի անցել։ Մենք չունենք այն պատճառով, որ այս 4-ից ավելի տարիների ընթացքում բանակը փաստացի կազմականդվեց, բարոյալ լքվեց, ենթարկվեց ճնշումների, պաստորեն քանդվեց, մենք բանակ էլ չունենք հիմա, փաստացի մենք չունենք բանակ, բայց մենք ունենք շատ հզոր ոստիկանական ուժեր, կարմիր բերետներ, սև բերետներ, չգիտես ինչ կապուտ բերետներ և այլն, որոնց առաքելությունը միայն մեկն է, պաշտպանել աթոռից կպած այս ուրեմն չակերտավոր ղեկավարին, ով միայն ու միայն մտածում է իր իշխանությունը պահպանելու մասին, որովհետև շատ լավ գիտակցում է, որ եթե այդ իշխանությունը կորցնի թեկուզ մեկ վարկյանով, ապինչապես կհայտնվի մեղադրյալների աթոռին։ Հիմա մենք տեսնում ենք, չէ, որթե կորույս մարերի այդ ուրեմն երթերը, բողոքները, դիմումները, որոնք մնում են անպատասխան, ոչ միայն անպատասխան են մնում, այլ ենթարկվում են երբեմն նաև ծեծու ջարդի այդ մարդիկ։ Ոստիկանության գործողություններին դեռ կանդրադառնանք, պարոն Վարդանյան, նույն ՀԱՊԿ արտգործնախարարների նիստի շրջանակներում այսօր Հայաստանի ժամանելու Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը, նա գալիս է Թուրքիայից, Թուրքիայում արդեն բանակցություններ է ունեցել իր պաշտոնակցի հետ, տարբեր հարցեր են քննարկել, այդ թվում Հարավային Կովկասին և Լեռնային Ղարաբաղին վերաբերող։ Ռուս պաշտոնյաների նկատմամբ վստահություն չունեցող հայ փորձագետները նշում են, որ նա գալիս է Թուրքիայից ստացած կոնկրետ հանձնարարություններով, այս մասով ինչ կասեք, ես երկու հարց ունեմ այս թեմայի հետ կապված, եւ երկրորդը, երեք Խամոյանը, Ագնես Խամոյանը վստահեցրել է, որ Լավրովին էլ կներկայացնեն իրենց դժգոհությունը, իսկ դժգոհությունը այն է, որ գործող իշխանությունները չունեն մանդատ հայ ժողովրդին տանելու նոր զիջումների։ Այս համատեքստում էլ ընդդիմությանը հիշեցնում են Պուտինի հայտնի արտահայտությունը, որ Արցախ Ադրբեջանի մաս է։ Դուք ինչ կասեք այս երկու դիտարկումներով։ Ուրեմն սկսենք նրանից, որ Լավրովը դա միջազգային հանրության կողմից ճանաչված ռազմական հանցագործ է։ Լավրովը հանցագործ է։ Եվ նա հանցագործ է ոչ միայն այն առումով, որ ամեն կերպ պաշտպանում է, խրախուսում է, համաձայնում է այն ագրեսիվ պատերազմի հետ, որ Ռուսաստանը, Պուտինը Ռուսաստանն է վարում, այլ հանցագործ է նաև այն պատճառով, որ Ռուսաստանի նկատմամբ միշտ վարել է երկու երեսանի ռուսական դիվանագիտությունը, դարերի պատմություն ունեցող այդ դիվանագիտությունը, և ինչպես դուք ասացիք, իհարկե անկասկած, ես դրանում մեկ վարկյան անգամ չեմ կասկածում, որ նա Թուրքիայից գալիս է ինչ-որ կոնկրետ հրահանգներ ունենալով Թուրքիայի ղեկավարության կողմից։ Թուրքիան նույնպես համաշխարհային պատմության մեջ հայտնի է իր 2-3-4 երեսանի դիվանագիտությամբ, Թուրքիան այդպես է վարվում և ՆԱՏՕ-ի սահմաններում, և Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցների առումով, և ուրեմն Ղրիմի վերաբերյալ իր կեցվածքով, իր դիրքորոշումներով, դե Հայաստանի մասին էլ չեմ ասում, Հայաստանի մասին Թուրքիան եթե չլիներ, Թուրքիայի համաձայնությունը, աջակցությունը եթե չլիներ, Ադրբեջանը այդ քանի գլխանը էր, որ հարձակվեր մեզ վրա, Ադրբեջանը մեզանից շատպես վախենում է, որովհետև 94 թվականին նա այնպես տպոս կերավ հայերից, որ կյանքում չի մոռանա, իսկ հետո այդ 44-օրյա պատերազմի ընթացքում թուրքական բայրակտարներ օգտագործվեցին, Թուրքիայի կողմից բերված այդ, չգիտես, են Սիրիայում իգիլ-միգիլից հավաքած են խուլիգանները, մարդասպանները, հայտնվեցին, որոնք ուրեմն
անհավասար պատերազմ մղեցին մեր տղաների դեմ, այն պայմաններում, երբ մեր քաղաքական ղեկավարությունը նույնպես փաստացի անցավ իրենց կողմը, այնպես որ Լավրովի այցից ես ոչ մի բան չեմ ակնկալում, Լավրովը ընդամենը գալու է մեկ անգամ եւս հիշեցնի, մեր տեղը մեզ ցույց տա, մեզ հիշեցնի, թե մենք ով ենք, որոնք են մեր իրավունքների շրջանակները, որոնք զրոյական են, եթե փաստացի այսպես ասենք, եւ այդքան բան, եւ թողնելու է գնա իր Մոսկվան, ուրիշ ոչ մի բան։ Իսկ ինչ վերաբերում է հապկին, որի մասին դուք նորից ասացիք, ես նորից եմ ասում, այդ հապկը այսպես արեստացին ինչ որ մի կազմակերպություն է, որը ռուսները հիմա փորձում են հակադրել ՆԱՏՕ-ին, նույնիսկ որ տեսեք, դուք ՆԱՏՕ ունեք, մենք էլ հապկ ունենք, բայց այդ հապկը իրենից ոչինչ չի ներկայացնում, բարիս բուն իմաստով ոչինչ չի ներկայացնում։ Եթե մենք հիշենք Ղազախստանում տեղի ունեցած այս տարվա հունվարին իրադարձությունները, երբ ՀԱՊԿ-ը, կամ ավելի ճիշտ կլինի ասել Ռուսաստանը, այնտեղ եկավ, մուտք գործեց և սկսեց ինչ-որ կարգուկանոն հաստատել, բայց Չինաստանից հեռախոսած զանգ հնչեց պարոն Պուտինին, և Կայսեր Սին իրեն ասեց, լսի տղա ջան, փասափուսեց հավաքի ու ռադդ քաշի Ղազախստանից, ու ինքը սուս դուրս եկավ այդտեղից։ Այնպես որ ՀԱՊԿ-ի հեղինակության մասին խոսել, ՀԱՊԿ-ի դերակատարության մասին խոսել, ՀԱՊԿ-ի հետ ինչ-որ հույսեր կապել մեզ հայերիս, դա ուղղակի միամտություն է, մանկամտություն է դա։ Ընդհանրապես չպետք է անդրադառնալ այդ կազմակերպությանը, ինչպես նաև չպետք է անդրադառնալ այնպիսի հանցագործներին, ինչպիսին է Լավրովը, Պուտինը, նրանք հանցագործներ են։ Լավ, եթե դուք համաձայնեք, որ Թուրքիայից կոնկրետ հանձնարարականներով է գալիս, մոտավոր ենթադրելի է դրանք ինչ հարցերի են առնչվելու։ Երևի ավարտին հասցնել այսպես կոչված սահմանազատումը, սահմանագծումը, երևի վերջին հասցնել այն ոչ հայանպաստ, այսպես մեղմ ասեմ, ոչ հայանպաստ ծրագրերը, ապաշրջափակում, ճանապարհների բացում եւ այլն, եւ այլն, այսինքն այդ հակահայկական ծրագիրը, ընդհանուր մեծ ծրագիրը կյանքի կոչել եւ հաջողությամբ ավարտել։ Հիմա Լավրովին ինչպես պետք է ընդունի պարոն Փաշինյանը, Պուտին պապայի կողմից, հանցագործի կողմից էս մի հանցագործը որ եկել է, ինչ պետք է ասի Փաշինյանը իրան։ Սուսը փուս պետք է ընդունի բոլոր առաջարկությունները, բոլոր հրահանգները և խորհուրդները, և մինչև վերջ հասցնի այդ հակահայկական ծրագիրը, բայց ես չեմ կարծում, որ դա այդպես դարերով կշարունակվի, որովհետև այդ դավաճանությունը շատ կարճ կյանք ունի, շատ կարճ կյանք ունի, ինչպես Ռուսաստանը, այնպես էլ Թուրքիան, երկուսն էլ կայսրապաշտ, այսպես քաղաքականություն վարող երկրներ են, և իրենց քեֆուրախությունը շատ երկար չի շարունակվի, որովհետև արդեն ՆԱՏՕ-ի շրջանակներում նույնպես դժգոհություն են հայտնում Թուրքիայից, պետք է ասեմ, եթե դուք ծանոթ չեք, ձեզ տեղեկացնեմ, որ այն դիրքորոշումը, որը Թուրքիան համառորեն շարունակում է, ուրեմն ներկայացնել Շվեդիայի և Ֆինլանդիայի ՆԱՏՕ-ն մուտք գործելու հարցում, արդեն փոքրինչ զայրացնում է ՆԱՏՕ-ի անդամ երկրներին, որտեղ իրենք տեսնում են, որ փաստացի դա միայն այսպես արդեն ավանդական դարձած Թուրքիայի կողմից սպեկուլյացիա է, նրանք ընդամենը այդ ուրեմն քրդերին աջակցելու հարցը մեդան են բերում, որպեսզի ինչ-որ մի բան կորզեն իրենց համար, կլինի դա գումար, կլինի դա ինչ-որ նոր զինամթերք, թե ինչ կլինի, ես չգիտեմ, բայց ինձ թվում է, որ ՆԱՏՕ-ում արդեն դժգոհություններ կան, ճիշտ այնպիսի դժգոհություններ հետևում են, թե գիտեք ինչ, ճիշտ այնպիսի դժգոհություններ, ինչպիսիք կան Եվրամիությունում Հունգարիայի նկատմամբ, Հունգարիայի նկատմամբ նույնպես կան դժգոհություններ, դուք շատ լավ գիտեք պատճառը որն է, որովհետև Վիկտոր Ուրբանը այսպես իրեն ներկայացնում է որպես Պուտինի հարազատ ընկեր, աջակից և այլն, պատճառաբանելով, որ իբրև թե առանց ռուսաստանյան գազի և նավթի Հունգարիան չի կարող գոյատևել,
Եվ փաստացի հրաժարվում է այսպես միասնական եվրոպական դիրքորոշում ընդունել, ինչը նաև Եվրամիությունում շատ մեծ դժգոհություն է առաջացնում. Ընդհուպ արդեն խոսակցություններ կան որոշ եվրոպական երկրների պատգամավորների Եվրամիության տարբերացաներում, որ վերջին հաշվով, եթե Հունգարիան այդպես շարունակի, նա կարող է նաև դուրս մղվել Եվրամիությունից. Այսինքն այստեղ մենք տեսնում ենք, գիտեք ինչ, առայժմ դեռ ոչ այնքան շոշափելի, բայց եւ այնպես գոյություն ունեցող հեռանկարներ, որոնք ՆԱՏՕ-ի առումով ուրեմն հակաթուրքական են, իսկ Եվրամիության առումով հակահունգարական. Չմոռանանք, որ Հունգարիան ան երկիրն է, դա էլ չմոռանանք, որ Մարդասպան Սաֆարովին ուրեմն ուղարկեց Ադրբեջան, որտեղ նա արժանացավ հերոսի կոչման եւ այլն եւ այլն։ Պարոն Վարդանյան, Հայաստանում Եվրամիության գրասենյակի առջև ընդդիմության ներկայացուցիչները բողոքի ակցիա իրականացրեցին, դեսպանից պահանջում էին հստակ գնահատական տալ հունիսի 3-ին տեղ ունեցած ոստիկանության և ցուցարարների միջև բախումներին։ Հիմա նախ դուք ոստիկանության գործողությունները արդեն մասամբ գնահատական տվեցիք, ընդհանուր առմամբ ինչպես կգնահատեք։ Ընդդիմադիր պատգամավորները նշում են, որ 2018 թվականին նույն Եվրամիության Հայաստանյան գրասենյակից պարբերաբար հայտարարություններ էին տարածվում, եթե որևէ քաղաքացու մազեր ծրվում։ Ինչ է կարծում, ինչու այս անգամ Եվրամիության այդ Հայաստանյան գրասենյակը լռեց։ Դե այս հարցը երևի պետք է ուղղել այդ գրասենյակի ղեկավարին, ես փոխարեն չեմ կարող պատասխանել։ Կարող եմ միայն մի բան ասել, շարունակելով առաջին հարցերին իմ պատասխանների միտքը, ասել, որ մենք հայերս ընկալվում ենք Եվրոպայի կողմից որպես նշանակություն չունեցող ինչ-որ մի փաստ կամ հանգամանք, և նրանք առանձնապես ուշադրություններ չեն դարձնում ոչ ընդդիմությանը, ոչ էլ իշխանության արդեն ակնհայտ վայրագությանը։ Մենք տեսանք այս վերջի օրերին ինչ էին անում ոստիկանները, չէ՞։ Ոստիկանները ուղղակի արդեն բոլոր տեսակի բարոյական, մարդասիրական, չասեմ, ընդհանուր բարոյական սահմանները անցել են արդեն։ Եթե ոստիկանը թույլ է տալի իրեն երիտասարդ կնոջը մեջքից հարվածել ոտկով հարվածել մեջքին, ես դա ուղղակի չեմ պատկերացնում, հայ մարդուն դա վայել է։ Կադրեր կան, հա, այդպիսին։ Հա, իհարկե, կադրեր էլ կան այդպիսին։ Բայց հետաքրքիր է, որ ոստիկանության աշխատակիցների մեծ մասն է տուժել մարմնական վնասվածքներով, հիմնականում գանգուղեղային, մեծ թվով ոստիկաններ են այսօր հոսպիտալացվում։ Դե դա բնական է, բայց իհարկե, եթե արդեն դուրս դմփոց է սկսվում, դե մարդիկ պաշտպանվում են, չէ՞։ Եթե ձեզ վրա հարձակվեն, դուք չեք պաշտպանվի, բա ինչ ընկավ ձեռների տակ, վերցնելու եք, խփեք գլխին, բա ի՞նչ անեք, բա ի՞նչ պիտի անեք։ Եվ պետք է ասեմ, որ այդ բախումները նույնպես իմ կարծիքով արհեստական բնույթ են կրում, դա իշխանության կողմից այսպես հրահրված բախումներ են, որոնք նպատակահողված են միայն մեկ նպատակի, ճնշել այդ շարժումը։ Չնայած այդ շարժումը իմ աչքի լուսներ չի, ես ձեզ ասեմ, մի անգամ արդեն նշել եմ դա, որտեղ այդ շարժման առաջի շարքերում ես այնպիսի կարկառուն հանցագործներ եմ տեսնում, որոնց ուղղակի երեսները չեմ ուզում տեսնել։ Իմիջալոց այդ ուրեմն նոր երիտասարդ, այսպես սերնդի ներկայացիչ Ռոբերտ Քոչարյանի զավակը Լևոնը, ես վերջին ցույցերին չի մասնակցում։ Երկրում չէ։ Հա, նա Միացյալ Նահանգներում է։ Նա Միացյալ Նահանգներում է։ Այս հարիֆներին տվեց փուրը ու ինքը գնաց Միացյալ Նահանգներ։ Ինչու՞։ Եթե դու այդքան սկզբունքային ես, այդքան հայրենասեր ես, ինչպես դու ես փորձում քեզ ներկայացնել, ապա այս թեժ օրերին ինչու՞ թողեցիր գնացիր։ Իբրև թե Սիրուշոն պտի ծննդաբերի, հա, այնտեղ։ Այդ ամեն ինչը սուտ է, գիտեք, կեղծավորություն, ես չգիտեմ, նույնիսկ բառերը չեմ գտնում դա արտահայտելու համար։ Սա է ցույց տալիս այսպես կոչված այսօրվա անդիմության կեղծ բնույթը։
Ես մարդիկ չեն կարող լինել ընդդիմություն, որովհետև տարիներ շարունակ թալանել են մեր երկիրը, տարիներ շարունակ մարդկան սպանել են, ճնշել են, հետապնդել են, եթե ում նաև անձամբ ինձ, ես օրինակ իմ օրինակով կարող եմ ասել, եթե դուք չես հիշում, հիշեցնեմ 2000 թվականին հակակոչարանական հանրահավաքից հետո ինձ գիշերը եկան, տնից փախցրին, գողացան տարան ու փակեցին, ու 4 ամիս պահեցին KGB-ի պատվալում. Այսինքն ես դա շատ լավ գիտեմ, շատ լավ հիշում եմ, գուցե մեր երիտասարդ սերնդի ներկայացուցիչները այնքան լավ չեն հիշում այն տարիները, երբ իշխանության էին այդ նույն այսօրվա ընդդիմության լիդերները, Ռոբերտ Քոչարյանը, Սերժիկ Սարգսյանը, չգիտեմ, Արմեն Աշոտյանը, Էդուարդ Շարմազանովը եւ այլ հանցագործները, որոնք վաղուց արդեն պետք է բերթերում փտած լինեին, բայց ես հիշեցնեմ մեր երիտասարդներին, որ գիտեք ինչ, սա ես նորից եմ ասում, ես ինչու եմ ամաչում այսօր, ուրեմն հետևելով այն իրադարձություններին, որոնք տեղի են ունենում մեր ներքաղաքական բեմահարթակում, ես ուղղակի ամաչում եմ, էլի, որովհետև ես տեսնում եմ, որ մարդիկ ապակողմնորոշված են, անսահման աստիճան ապակողմնորոշված են, նրանք չեն հասկանում, խորապես չեն գիտակցում, ուր են գնում, ում հետևից են գնում, ում դեմ են պայքարում. Հա, ես էլ եմ դեմ, որ Նիկոլը մնա իշխանության, ես էլ եմ դեմ, ես էլ եմ շատ լավ հասկանում, գիտակցում, որ նրա ամեն ավելորդ վարկյան իշխանության մնալը վնասում է մեր պետականությանը, վնասում է մեր ազգային արժանապատվությանը, վերջին հաշվով մեզ մոտեցնում է վերջնական մահի, որովհետև եթե մենք հաշվի առնենք Ալիևի այն հայտարարությունները, որ Իրևանը դա Ադրբեջանի հնագույն քաղաքն է, ուրեմն մենք չպետք է զարմանանք, որ վաղը գան մեր դուրը ծեցեն, ասեն թողեք ռադներդ քաշեք ստեղ, սա մեր քաղաքն է, հայեր, դուք ինչ գործ ունեք ստեղ, հա, ես այդ ամեն ինչը զգում եմ, հասկանում եք, եւ իմ արյունը ուղղակի հեռում է, երբ որ ես ամեն ինչը հիշում եմ եւ համեմատեցնում եմ այն պատմության բազմահազար տարիների երկարություն ունեցող մեր անցած ճանապարհը, եւ տեսնում եմ, թե այսօր մենք ինչով ենք զբաղված, ինչպիսի մտածելակերպ է ձևավորվել մեր հասարակության մեջ, սա ուղղակի ինձ վրդովեցնում է, ես չեմ կարող դա անել։ Լավ, իսկ եթե փորձեք այդպիսի համեմատություն անցկացնել այն տարիների ոստիկանության եւ այսօրվա ոստիկանության միջեւ, կնմանեցնեք նույն ոստիկանությունը, բարեփոխումներ չեն եղել։ Ասեմ ձեզ, ամենասկզբունքային, ամենակարևոր նմանությունը այն է, որ ինչպես այն տարվա ուրեմն ոստիկանությունը, այն տարիների ոստիկանությունը, այնպես էլ այսօրվա ոստիկանությունը հլու հնազանդ ենթարկվում է իշխանությանը, այդքան բան, այդ նույն ոստիկանությունն է, որը առաջ ծեծում էր Փաշինյանականներին, այդ թվում նաև, հա, երբ որ իրենք ընդդիմադիր էին, այդ նույն ոստիկանությունը այսօր ծեծում է ոստիկանությունը, պարոն Վարդանյան, ում պետք է ենթարկվի ոստիկանությունը, ինչ գործողություններ ակնկալել ոստիկանությունից, երբ որ հանրահավաքներ են իրականացվում, անանազանդության ակցիաներ են իրականացվում, գիտեք ինչ, մեկ ամիս է հարապարակը փակ է, վրաները այնտեղ են, մարդիկ գիշերում են, արթնանում են, հիմա ինչ ակնկալել ոստիկանությունը, ինչ պետք է անի, եթե չի ենթարկվել պետության հրամանը, եթե շարունակենք համեմատությունը այսօրվա ոստիկանության եւ այն տարիների ոստիկանության հետ, ապա հիշեցնեմ ձեզ մի հասարակ փաստ. Ուրեմն ինչպես դուք ասացիք, արդեն մեկ ամիս է Ֆրանսիայի հրապարակում վրանները շատ հանգիստ դրված են այնտեղ, ոչ ոք չի գալիս, այդ վրանները չի քանդում, մարդկանց ծեծելով այդ վրանների մեջից դուրս չի բերում, ինչպես դա եղավ մարտի 1-ին, չէ՞, այն ժամանակ հարձակվեցին առավոտ գիշերով, ժամը 5-ներ, 5:30-ներ, եպեր եկան մարդկանց վրա, հարձակվեցին, սկսեցին ուրեմն մահակներով ծեծել, սատկացնել, քացիներով, բանով եւ այլն, հիմա եթե համեմատենք, ապա ո՞րն է ավելի, այսպես պայմանական ասենք, չակերտավոր բարի ոստիկանություն այսօրվանը, թե այն օրերինը։ Իսկ ես ընդհանուր առմամբ նորից եմ ասում, սկզբունքայինորեն ոչ մի տարբերություն չեմ դնում, ոչ մի տարբերություն, մեզանում այնպիսի արդեն ավանդույթ է ձևավորվել, որ քանի որ իշխանությունը չի ընտրվում ժողովրդի կողմից, քանի որ մեզանում չկա ժողովրդավարություն,
Քանի որ ժողովուրդը չի կարողանում իր ձայնը, իր կամքը հասցնել մինչև ամենավերևին ատյանները, ուրեմն այդպես էլ լինելու է։ Չկա ժողովրդավարություն, բայց մեզ կանչեցին ժողովրդավարների այդ համաշխարային ֆորումին։ Գիտեք ինչի համար կանչեցին, դա շատ հասկանալի բան է։ Կանչեցին, որ մեզ հակադրեն այդ նույն Ռուսաստանին, որը մեր տերն ու տիրականն է։ Դա ուղղակի գիտեք ինչ, այսպես մարտավարական քայլ է, որը մեզ չպետք է ուրախացնի կամ ոգևորի, որ պատեսեք մենք ժողովրդավար ենք։ Ինչ, մենք ինչ ժողովրդավար ենք։ Մենք ուր, ժողովրդավարությունն ուր։ Ես չեմ հասկանում, եթե կառավարությունը ուրեմն ժողովրդից իրեն անջատում է մի քանի շղթայից կազմված ոստիկանական հզոր ուժերով, ինչ ժողովրդավարության մասին է խոսքը։ Մենք հիշում ենք, չէ, քանի կար Նիկոլ Փաշինյանը հեծանիվով էր աշխատանքի գալի։ Հլա հիմա թող փորձի հեծանիվով գա։ Կտան կսատկացնեն փողոցում։ Մարիս բունի մասով։ Չէ, հարցը պաշտպանության մասին չի, հարցը այսպես կոչված ժողովրդավարության աստիճանի մասին է։ Խոսել ժողովրդավարության մասին այն երկրում, որտեղ իշխանությունը իրեն պաշտպանում է բացառապես ոստիկանական ուժերով, դա ուղղակի միամտություն է։ Այդպիսի բան չկա։ Դուք որևէ ժողովրդավար երկրում, որևէ եվրոպական երկրում նման բան տեսել եք։ Մի հատ տեսեք ամեն օր Եվրանյուսով, մի հատ միացրեք նայեք, էլ ինչպես են աշխատանքի գալի Անգլիայի ուրեմն քաղաքական ղեկավարության անդամները, ինքը վարչապետը, նախարարները, ոտքով գալիս են հանգիստ փողոցը, դուռը բացում մտնում են։ Պարոն Վարդանյան, պատերազմից հետո մենք ունենք կառավարության շենքի վրա հարձակում։ Դա բնական է, բայց ինչու պիտի չհարձակվեին, Այդ հարցակումից հետո փորձ ունենալով այսօր տրամաբանական չի եւ ոստիկանությունը կանգնում է այնտեղ, հարցակումից պաշտպանում է կառավարական։ Այդ հարցակումից հետո դուք հիշում եք Նիկոլը ինչ ասեց։ Ժամացույցս են տարել։ Ժամացույցն էին տարել, թե ինչ էին տարել, ես չգիտեմ։ Այդ մարդու ուշք ու միտքը այդ ժամանակ խայտառակ պարտություն կրած պատերազմում երկրի ղեկավարի մտքում ժամացույցն էր։ Էլ դուք դրա մտածելակերպը ինչպես կարող եք գնահատել։ Նա ինչպես կարող է լինել երկրի այնել այդպիսի շատ վտանգավոր, շատ բարդ վիճակում գտնվող երկրի ղեկավար։ Իհարկե չի կարող։ Պատնեն իշխանությունները դավաճան են, ընդդիմությունը 7 կետից հայտարարություններ պատրաստել, որը պետք է քննարկեին արտահերտ նիստում։ Դուք ինչպես կգնահատեք այդ 7 կետերը։ Դրանք ձեզ համար ընդունելի են, թե ոչ։ Եթե ընդունելի չեն, ապա համամիտ եք Իշխան Սաղաթելյանի հետ, որ բոլոր այն մարդիկ, ովքեր չեն պաշտպանում այդ 7 կետերը, նրանք պարզապես կապ չունեն հայ ժողովրդի պետական շահերի հետ։ Ես ընդհանրապես ճիշտ ասած չեմ ընթերցել այդ 7 կետերը։ 7 կետերը ներկայացնեմ. Արցախը չպետք է լինի Ադրբեջանի կազմում, հայոց ցեղասպանության հարցը չպետք է ուրացվի, ադրբեջանցիները պետք է մեր սահմաններից դուրս գան, նոր սահմանազատման գործընթաց իրականանա, եւ այդպես եւս մի քանի կետ։ Գիտեք ինչ, շատ հեշտ է ասել, որ մածունը սպիտակ է, մազութն էլ սև է, այստեղ ոչ մի կասկած չունի։ Այն ինչ որ այսպես կոչված ընդդիմությունն է հայտարարում, դա իրականություն է, եւ այստեղ որևէ ժխտման պրոբլեմ ես չեմ տեսնում։ Բայց գիտեք ինչ, շատ կարևոր է նաեւ, թե այդ խելացի մտքերը, խելացին մենք ճակերտների մեջ դնենք, հա, այդ խելացի մտքերը արտահայտում են նրանք, ովքեր տարիներ շարունակ թալանել են երկիրը, դավաճանել են երկիրը, ծախել են մաս-մաս երկիրը, գողացել են բանակից, թալանել են բանակը, հաստրել են այս ամոթալի վիճակի։ Բա գիտեք ինչ, եկեք հիշենք, էլի, եկեք հիշենք հոկտեմբերի 27-ը, մարտի 1-ը, եկեք հիշենք բազմաթիվ չբացահայտված բարձրաստիճան պաշտոնյաների սպանությունները, որոնք մինչև օրս այդպես էլ չեն բացահայտվել։ Եկեք հիշենք այն ինքնասպաններին, ովքեր ուրեմն ինքնասպանվելուց երկու անգամ կրակել են գլխին։ Չէ, մեկ անգամ սրտին է կրակել, հետո գլխին է կրակել։ Հա, կոնտրոլնի կրակել է, էլի։ Եկեք այդ ամեն ինչը հիշենք։
Եվ այդ ամենը Ցեր դասեր են քաղել իրենց սխալներից հետևաբար այսպիսի կետեր են ներկայացրել։ Գիտեք ինչ, դասեր քաղելը թող գնան իրենց համար հատուկ ստեղծված դպրոց կա, որը կոչվում է ազատազրկման վայր։ Այդ թող գնան այդ դպրոցում դասերը սովորեն եւ այդ դասերը քաղեն։ Բայց նրանց տեղը այսօր ժողովրդի կողմից իր բողոքը հայտնող ժողովրդի կողմից հարթակներից ուրեմն խոսելը չէ։ Այդ հարթակները իրենց տեղը չեն, ես նորից եմ ասում, իրենց տեղը բանտում է վաղուց արդեն։ Այդ բոլոր իշխան Սաղաթելյանները, դաշնակները, այդ հանրապետականներ եւ այլն, այսօրվա այդ ընդդիմադիր երկու խմբակցությունը, որից մեկը գլխավորում է Ռոբերտ Քոչարյանը, մյուսն էլ փաստացի գլխավորում է Սերժիկ Սարգսյանը, թե ով, դե չգիտեմ, դրանք բոլորն են նույն հանցավոր խմբի անդամներ են։ Վանեցյանը, Վանեցյանը ինչի՞ գնաց, ուր գնաց, Մոսկվա գնաց, Վանեցյանը ուրա չկա, չի երևում։ Բուժման նպատակով արդ երկիր են։ Ի՞նչ բուժում, ի՞նչ բուժում, YouTube-ում նայեք, տեսեք Վանեցյանի որդին ինչով է զբաղված, ինչ կյանքով է ապրում, ինչ բարոյականությամբ է իրեն դրսևորում։ Վանեցյանը գլխավորում է պատիվ ունեմ խմբակցությունը, ի՞նչ պատվի մասին է խոսքը։ Մի հատ մտեք YouTube, նայեք, տեսեք Վանեցյանի որդին ինչով է զբաղված, նա պատիվ ունի արդյոք, եթե իր որդուն չի կարողացել դաստիարակել, նա ի՞նչ պատիվ կարող է ունենալ, կամ ուր է գնացել, այս քանի օրը չկա, չի երևում, կարող է Մոսկվայա գնացել, թե Գրոզնիա գնացել, իր ընկերոջ մոտ, Կադիրովի մոտ։ Ախր սրանք այս մարդկանց համարել ընդդիմություն, սա ուղղակի գիտեք ինչ, անսահման միամտություն է, անսահման միամտություն է։ Ցավոք սրտի, իհարկե մեզանում կան, մեր երկրում կան ազգային մտածելակերպ ունեցող, ժողովրդավարական սկզբունքներով առաջնորդվող քաղաքական գործիչներ կան, շատ քիչ են, մատերի վրա կարելի է հաշվել, շատ քիչ են։ Եվ ցավոք սրտի նրանք ժողովրդի կողմից աջակցություն չունեն, բավարար աջակցություն չունեն։ Բայց ես հույսով եմ, որ մեր ազգի մեջ սրանք շատ ավելի շատ են, որովհետև բազմիցս ես այդ նշել եմ, մեր երկրում ապրող մեր ազգի մեկ քառորդը ընդամենը այն աստիճան է զոմբիացված, որ չի էլ կարողանում ճիշտ հետևություններ անել։ Բայց ես հույսով եմ, ես համոզված եմ, որ մեր համազգային այսպես ներուժը շատ ավելի հզոր է եւ ունի ապագա, եւ այդ ապագան մենք, եթե ես չտեսնեմ, դուք հաստատ կտեսնեք, հաստատ կտեսնեք, հուսով ենք բոլորս կտեսնենք։ Դե ամենայն դեպս այսօրվա երիտասարդ սերունդը իհարկե հաստատ կտեսնի, դե հիմա ժամանակը տեսնում եք ինչպես է արագացել, աննախադեպ արագությամբ է ժամանակը ընթանում, մենք տեսնում ենք, այո, ոչ թե օրեցօր, այլ ժամեժամ փոխվում է, եւ դրա հետ միասին փոխվում է նաեւ նույն Ռուսաստանի դիրքորոշումը։ Մենք հիմա տեսնում ենք, որ այն աստիճան ագրեսիվ հայտարարություններ, հատատաներ այլևս չեն հնչում Ռուսաստանից, ինչպես որ պատերազմի առաջին օրերին արդեն մի քիչ փուքսներ է ոտորազմենի չավ։ Դե տեսնենք, ես ինչպես ասացի արդեն, մինչև աշնան գլուխ ամեն ինչ կպարզվի, երկինքը կպարզվի, եւ մեր սիրելի Հայաստանը նույնպես այդ մղձավանջից դուրս կգա։